համերգնե ինչպես մի շատ լավ անցա, ուղղակի չթողեցին նկարահանենք, քանի որ փակ միջոցառում էր, բայց դե ոչինչ. Кстати, хочу передать привет всем моим украинским поклонникам. Я вас очень люблю. Спасибо вам большое за все. Пока. Да, у меня от Ярки Аркен, Gypsy Kings, Хамбия Казмакиц. И в Песмишне. Thank you.
մտել էի։ Այնտեղ էլ ինտերնետը լավ չէր աշխատում, չգիտեմ ուրի, ոչ մի տեղ Wi-Fi չկար, ես ասում եմ իրար հետ շփվեք այդ վիճակն էր։ Այսօր կարմիր գիտարով եմ, չգիտեմ վերջապես սարքելու, կամ ժամանակ չի լինում, կամ օրանն եմ սարքեմ, ասում եմ գոնե սենց ուղիղ եթերով գոնե այս գիտարով նվագեմ։ Դե չեք ասեն իզուր ուղարկել եք, սա որը սպիտակ գիտարը գրկած մանա գալիս։ Շատ ստայլ են իրանք ուղարկել, բայց դե պետք է օգտագործեն։ Մի խոսքով, շնորհակալ եմ ձեզ շատ-շատ, ուզում եի նաև իմ նախաստակներին ցույց տալ։ Իրանք ձախուկներ են ունեցել, նենց լավն են, ես ատանեմ ցույց տալ։ Քնած են երևի։ Տեսիք ինչ հրաշք են։ Քնած են պոպուշները։ Վայ, իմ հրաշքնի։ Լավն են, չէ։ Չգիտեմ ես իրանց ինչ եմ անելու։ Երեք բաժանենք կտանք ուրիշներին, հույսով եմ լավ կպահեն։ Չեն ուտի։ Բայց ես մեկին երի չեմ տացի, շատ պուծյուրնա ու շատ լավնա։ Հրաշք են, ասեմ էլի ձախուկներ ունի, դեր նոր էլի պետքա ծնվեն, մի խոսքով չի գիտեմ ինչ եմ անել։ Դե ձեզ բոլորիդ լավ օր, ես է գնամ զբոսնեմ իմ սիրելի քաղաքով, յուհու, դե լավ մնացեք։